Շոումեն Արամ Մելիքյանի ընտանիքը շարունակում է մնալ հանրության ուշադրության կենտրոնում։ Արամը շատ հաճախ Instagram-յան իր էջում կիսվում է անկեղծ հոլովակներով ու ընտանեկան ժամանցով։ Այս անգամ Շոումենը պատմել է այն մասին, որ իր որդին Տիգրանն իր առաջին քայլերն է արել։ Վերջապես նա արեց դա։ Հոլովակին կից մեծ ուրախությամբ գրել էր Արամ Մելիքյանը։ Առաջարկում ենք դիտել հոլովակը։ Сертикадюти, вода. Делай. Делай. Чай. Делай. Чу. Հավելենք նաև, որ մինչև Տիգրանի ծնունդը Արամ Մելիքյանն ու նրա կինը Լիլիթը հաճախ իրենց սոցիալական էջերում և ինչու ոչ հարցազրույցների ժամանակ պատմում էին իրենց երկու աղջիկների որդեգրման մասին։ Այդ ընթացքում Բրավո FM-ը զրուցել է Մելիքյանների ընտանիքի հետ, Արամի և Լիլիթի։ Լրագրողի առաջին հարցն այսպիսինն էր. Ինչպես են սովորաբար սկսվում ձեր առավոտները։ Արամ. Զարթուցիչների նվագախմբով։ Երեքինն էլ հերթով զնգում է։ Մոտ 25 անգամ ստելիկինն է հնչում։ Լիլիթը պատասխանել էր. ժամը 6:50-ից դնում է, որ ժամը 7:30-ին արթնանա։ Լիլոյի հետ առավոտյան շուտ արթնանում ենք, նշել էր Արամն ու հավելել, միասին սրճում և զրուցում մինչև բոլորը պատրաստվում են ու գնում դասի։ Անրին պատասխանել է. Ուրարտու ակումբում ֆուտբոլ են պարապում։ Այս ամիս նշվում էր ընտանիքի միջազգային օրը։ Ինչ է այն առաջին հերթին նշանակում ձեզ համար։ Սկզբում պատասխանեց հաղորդավարը. Եկեղեցում ասել եմ տերեմ, ես լուրջ եմ վերաբերվում խոսքիս։ Ընտանիքում ամենակարևորը պատասխանատվությունն ու հոգատարությունն է միմյանց նկատմամբ, ինչն էլ իմ հերթին անում եմ։ Լինում են դեպքեր, երբ Լիլոն է տեր, իսկ ես հնազանդ եմ դառնում։ Տերերը երբեմն փոխվում են։ Լիլիթը պատասխանել է. Այդ երբ է լինում։ Մեկ-մեկ։ Ծիծաղով պատասխանել էր Արամ Մելիքյանը։ Լիլիթը շարունակել էր. Ինձ համար էլ ընտանիքը ջերմ տեղ է, ուր ուզում ես միշտ վերադառնալ։ Ընտանիքում կարևոր են մթնոլորտը, հոգատարությունը, վստահությունն ու իհարկե սերը։ Արամ. Վերջերս տարեդարձս էր, ու միասին գնացել էինք Դիլիջանում նշելու։ Բոլորով ինձ նվեր էին արել, այդ ընթացքում վայելել ենք Անրիի անսպառ էներգիան, մեզ լիովին քամել է։ Իրականում ամեն ինչ շատ լավ է անցել, նշել էր նա։ Ձեր ընտանիքում վերջերս համալրում է եղել, աղջիկներ եք որդեգրել։ Ինձ զգացողություն է, երբ ընտանիքն ավելի մեծ է դառնում։ Հարցին սկզբում պատասխանեց Արամը. Տան մեջ կիսատաբատով էլ չեմ կարողանում քայլել, շատ հաճելի է։ Առաջ առանց Անրիի չէինք կարողանում, իսկ աղջիկներն ավելի լեցուն են դարձրել մեր կյանքը։ Երբ Ստելան ինձ գրկում է, հայրական այլ զգացողություն է, արդեն սովորել է, որ առանց ասելու էլ պետք է գրկի։ Լիլիթը հավելեց. Ինձ էլ դուր է գալիս, որ երեկոյան հավաքվելիս կամ հաց ուտելիս շատ ենք լինում։ Աղբն է շատացել, միայն դա սրտովս չի, նշել էր Արամը։ Լիլիթը պատասխանել էր. Պատասխանատվությունն է շատացել։ Հիմա Անրիից բացի մտածում եմ նաև Ստելիկի և Էլիզի մասին, բայց դա էլ իր լավ կողմերը ունի։ Իրենց վերջին հարցազրույցի ընթացքում անկեղծացել էին Արամն ու Լիլիթը։ Հիմա Պապան ու մաման, տատիկն ու պապիկը Տիգրանի կփորձեն ծիծաղեցնել, տեսնենք թե ում առաջինը կծիծաղի Տիգրանը։ Ով է սկսում։ Տիգրան։ Մանուշակը։ Ու դիմքիս։ Տիգրան, դիմքիս։ Հիմա պապիկը։ Հիմա պապիկը։ Դու կանչի գնայի։ Տիգրան։ Տիգրան։
Tigra. Açın. Tigra. Stella հավասարություններ տատիկ պապիկինը։ Գրան ար հոտ քաշիտիկ դե հոտ քաշիտիկ Աբրիդի Յալաջյանինք, ասա չեմ սիրե շուխուրը տեղեր, ասա հլը։ Դիք Հայաստանում ապրենք, Հայաստանից գնանք, նասա, մնանք Հայաստանում չէ, իսկ դու դիք ընդհանրապես ինչ ես մտածում, լավա լինելու վար չեմ ես, Հայաստան, տենց ես մտածում, ապրին տրեմ, արմարա, պապայի դոշի վրա, ջոն, տեսար Կոսովեմ ոնց հայերին կրեց դիք, ճարդեց հայերին, նեմը խնդալա, բա ինչ Ana շատ խտալի է։ Գովնի ջուրը։ Շատ խտալի է։ Չի բաբա դու իջի Ինչ ես մտածում մեր Հայաստանի ֆուտբոլի հավաքականի վերջը ինչ է լինելու։ Իսկ вообще ինչ ես մտածում, այն օրը մամայի հետ խոսում էի, ասում եմ որ մի քուրիկ էլ ունենանք, մաման ոնց որ մի քիչ արդեն հետ է կանգնել։ Դու ինչ կասես։ Քուրիկ ուզում ես։ Իսկ ապերիկ։ Ապերիկի սեզը։ Տիկից դու որ մեծանաս ինչ ես դառնալու։ Ֆուտբոլիստ, երգիչ, պարող Ասեմ ինչ ես ուզում, որ հարցից պատասխանը թերի թողնեմ, ոչ մեկը թերի չեմ թողնի։ Հիշում եք, որ ասել եմ այդ դեսատ լեգենդար տատիկ է գալիս մեր հետ։ Հիմա տատի ես քեզ ասում եմ որոշ երևույթներ դու ասում ես նորմալ է թե նորմալ չէ։ Էա։ Ասա։ Նորմալ է որ ջայլ աղջիկները կարճուկան հագնում։ Չէ։ Նորմալ է որ ասենք աղջիկները պիտի ամուսնանան գնան հաց, բայց ճաշակել չգիտեն։ Չէ, նորմալ չի։ Նորմալ է որ ասենք տղեկը չեն թողում որ աղջիկները տեղ գնան իրենց ընկերուները։ Չէ, պետք է թան, բայց չափի մեջ իրար հետ մենակ գնալ չի կարելի։ Այդ մաքուր զուլալ ջուրը հարամել չի կարելի, զուլալ պետք է ունեն մարդիկ։ Հասկացա։ Իսկ նորմալ է որ մարդիկ հիմա որ ինչով վիդեոներ են գցում, տակը մեծ կանայք կոմենտներ են գրում։ Հիմնականում այնպես վատ բան, նեգատիվ բաներ են գրում։ Չէ, ճիշտ չէ, ամեն մարդ իր կյանքով է ապրում, դարը փոխվել է, դարի հետ ենք հայլում։ Տատ ես քո համար սիմպաթիչնի տղա եմ։ Շատ